Ոչույն, հարգելի հեռուստադիտողներ, կրկին ես եմ եթերում եւ արդեն բնականաբար պարզ է, որ խոսելու եմ սպորտից։ Նախ այսօր ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել մեր օպերատոր Արամ Վարդանյանին, ով երբևէ չի լինում կադրում, բայց առանց իրեն ոչ մի ծրագիր կյանքի չի կոչվում։ Ինչպես նաեւ ուզում եմ շնորհակալությունս հայտնել Հովհաննես Սարգսյանին, մեր թղթակցին, սպորտային թղթակցին, ով ինձ հետ հավասար զանգահարում է ինձ ծրագրի հյուրերին, ինձ հետ մտահոգվում է և շատ հարցերում օգնում է ինձ։ Հարգելիներս, նաև ուզում եմ ասել, եթե կցանկանաք մեր այս ծրագրում, որը նաև ուսուցողական է, տեղեկատվական է և շատ կարևոր է մեր հասարակության համար, եթե կցանկանաք ձեր լումա ներդնել, ապա կարող եք զանգահարել հետևյալ հեռախոսահամարով, որը երևում է ձեր էկրաններին։ Ինչպես նաև առաջարկների և հյուրերի առաջարկների համար, ես մեծ սիրով կլսեմ ձեր առաջարկները և կքննարկեմ։ Եվ այսպես իմ հյուրը մի տղա է, ով 16 տարեկան հասակում հասցրել է նվաճել Եվրոպայի երիտասարդների առաջնության ոսկե մեդալը, լինել համարվել լավագույն մարզիկը եւ այլն, եւ այլն, ես մնացածը թողնում եմ, որ ինքը ձեզ ներկայացնի, ուրեմն Դավիթ Սիմոնյան։ Բարև ձեզ, Դավիթ, ես շնորհակալ եմ, որ դուք ժամանակ գտաք եւ հյուրընկալեցիք ինձ։ Բարև ձեզ, Նանա, ես նույնպես շնորհակալ եմ հրավերի համար։ Մեծագույն սիրով, Դավիթ ջան, պիտի ասեմ, Դավիթի հետ միշտ նկարահանումը ժամանակ ունեցա փոքրին շփվելու եւ ասեմ, որ այսքան դրական եւ այսքան լուսավոր կերպար վաղուց չէի հանդիպել։ Շնորհակալ եմ ձեզ եւս դրա համար, Դավիթ ջան, նաեւ ձեր ծնողներին եմ շնորհակալ, որ նման ոչ միայն սպորտային, ոչ միայն կազմակերպված, ոչ միայն սպորտին նվիրված մարդ են մեծացրել, այլ նաեւ մարդ են մեծացրել։ Անցնենք թեմային։ Սկսենք սկզբից, Դավիթ ջան, նախ որ տարիքից սկսեցիք մարզվել եւ ինչու հենց բռնցքամարտ։ Սպորտով սկսել եմ զբաղվել 11 տարեկանից, կոնկրետ բռնցքամարտով։ Մինչև բռնցքամարտը զբաղվել եմ լողով, քրոջս հետ։ Այո։ 5-ից 6 տարի զբաղվել ենք լողով, հետո հաջողել եմ բռնցքամարտի ու ոնց որ սերն գավ ավելի շատ բռնցքամարտի մեջ, գրավեց այդ սպորտաձևին, քանի որ կար հարվածներ, ավելի երանդուն աշխատանք, այդ ամենը ինձ տարավ դեպի բռնցքամարտը։ Այո։ Սկսեցի ավելի խորացված պարապմունքների հաճախել, բռնցքամարտի դահլիճ շատ հաճախել ու լողը թողեցի, սկսեցի զբաղվել խորացված բռնցքամարտով։ Հետաքրքիր է, դա ինչ սեր է դեպի բռնցքամարտը, ինչով ինքը առավել դարձավ, ինչով առանձնացավ, որ դուք այնուհանդերձ լողը թողեցիք, չէ՞ որ քրոջ հետ էիք մարզվում, եւ գիտեմ, որ ձեր քույրը նույնպես չեմպիոն է, այո, որի մասին մենք կանրադառնանք։ Քույրս իր տարիքային հասակում, պատանիների հասակում, ԱՊՀ երկրների առաջնության ժամանակ կարողացել է սպորտի վարպետի թեկնածուի տիտղոսը գրավել։ Հրաշալի։ Իսկ ինչ մնում է բռնցքամարտին, քանի որ ես փոքր տարիքում շատ չարաճճի եմ եղել, տենց շատ երանդուն կարելի ասել, տենց երեխա եմ եղել, ու շատ եմ սիրում հարվածներ, դրա համար ավելի այդ գրավեց էլի բռնցքամարտի մեջ սերը այդ էր, որ կա հարվածներ, կա երանդ, կա քրտնական աշխատանք, այո, աշխուժ ապրելակերպ կարելի ասել։ Ես համաձայն եմ եւ ես լիարժեք հասկանում եմ ձեր կարծիքը, որովհետև կան սպորտաձևեր, որոնք իհարկե շատ ավելի բարդ են գուցե թվում եւ այլն, բայց пассивությունը ինձ չի գրավում։ Այ բռնցքամարտ ինքը մշտապես շարժման մեջ եւ ամբողջ մարմինը դե շարժման մեջ գտնվում։ Բռնցքամարտը շատ շարժունակ, շատ պահանջկոտ, կարելի ասել պահանջկոտ սպորտաձև է, քանի որ ամեն ինչից պետք է ներգրաված լինի դրա մեջ, թե լավ վազք, թե լավ մկանային կազմվածք, թե ֆիզիկական պինդ կառուցվածք ունենաս, թե հարվածների լավ հարվածներ ունենաս, այդ ամենը պետք է ներգրաված լինի այդ ամենի մեջ, որպեսզի կարողանաս մեծ արդյունք ունենաս։ Անշուշտ համաձայն եմ։ Տեսեք, ես գիտեմ, որ ձեր ընտանիքը հայրը եւ մորեղբայրը ըմշամարտիկներ են եղել։ Այ հետաքրքիր է, ըմշամարտիկների ընտանիքից լինում են լողորդներ եւ բռնցքամարտիկներ։ Ինչպես է այս կապը ստացվում։ Դե սերը ոնց որ դուք նշեցիք, արդեն եղել է մեծ մեր ընտանիքում, կարելի ասել։ Տենց ամեն մեկին որ կողմ ավելի գրավել է, նշեմ, որ Ռեսիմե Խուրշիդյանը իմ հորաքույրը, նույնպես զբաղվում է սպորտով, բոլորն էլ ճանաչում են։ Այո, մեր Ռիփսիմե Խուշուդյանը, այո։ Ինքն էլ ոնց որ իր հայրն էլ ա եղել ըմշամարտիկ, բայց նա ընտրել ա բան ծանրամարտը։ Ծանրամարտը։
Ես էլ ոնց որ կարելի ասել, ընտրեցի բռնցքամարտը։ Հրաշալի սպորտային ընտանիք եք։ Որպեսի բոլոր սպորտերից էլ ունենանք։ Հրաշալի, հրաշալի որոշում, հրաշալի սպորտային ընտանիք, եւ ես իսկապես շատ ուրախ եմ, որ մեր երկրում այսպիսի մի աստղաբույլ է։ Այո, ես կարամ ասել, եւ ես վստահ եմ, որ ձեր անունը մենք դեռ շատ երկար ենք լսելու, Դավիթ ջան։ Այ կցանկանամ, որպեսի առանձնացնեք այն մենամարտը, որը մինչ օրս ձեր մեջ շատ տպավորիչ է եղել, որի մասին դուք խոսելուց անգամ դեռ ապրումներ եք ունենում։ Դա ո՞ր մենամարտն է եղել, ո՞ր թվականին, հակառակորդը ով է եղել։ Տպավորիչ մենամարտներ լինում են ամեն միջազգային մրցաշարերում։ Կարելի ասել տպավորիչ մենամարտերից ԱՊՀ խաղերի մենամարտներ, որը տեղ ունեցավ Կազան քաղաքում 2021 թվականին։ Այնտեղ մրցակիցները շատ ուժեղ էին, ուզբեկ, ղազախ, ռուս, տաջիկ, դե ԱՊՀ երկրները բոլորս է գիտենք, որ երկրներն են ներգրաված այդ շրջանակներում։ Այդ ժամանակ շատ լավ եմ պատրաստվել մեր պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ Արմեն Եփրեմյանի հետ, ու իմ զալում լավ պատրաստվել եմ։ Այդ պատրաստվածության շնորհիվ կարողացա ուզբեկ մրցակցին հաղթեմ, ասիայի չեմպիոն ղազախ մրցակցին հաղթեմ, սակայն ֆինալում եզրափակիչում ռուս մրցակցին բանը հանդիպեցի, արդեն վերջին եզրափակիչն է ուժերս պարված, ոչ լիովին վերականգնված ուժերով, սակայն մինչև վերջ կամային հատկություններով պինդ պայքարեցին ոսկու համար, երկու ռաունդ տարվեցի, վերջի ռաունդը հաղթեցի, բայց ընդհանուր հաշվարկով Ռուսաստան ներկայացուցիչը հաղթեց ու կարողացա գրավեմ արծաթե մեդալը։ Ահա։ Հեսա, ցույց տամ, որ։ Այո, այո։ Սա որ թվականներ հիշեցրեք։ 2021 թվականի, այստեղ էլ գրված է SNG-ի 2021 թվականի Կազան քաղաքի Ռուսաստան Ռուսաստան։ Ահա, խնդրեմ մեր հարգելի հեռուստադիտողները թող տեսնեն մեր տղայի նվաճումը։ Պարզապես ստացվեց։ Այո, դա դեռ սկիզբն է։ Շարունակությունը դեռ շարունակվում է, ասել շարունակվում է։ Շարունակեք ներկայացնել, համեցեք Դավիթ ջան։ Նշեմ, որ ամենաառաջի մեծ գրաված մեդալը եղել է 2010 թվականի մանկապատանիների Եվրոպայի առաջնությունը, կարողացա գրավեմ բրոնզե մեդալ, անցա ադրբեջանցի մարզիկին այդ փոքր տարիքում 13-12 տարեկան հասակում։ Անցա ադրբեջանցի մարզիկին, գրավեցի բրոնզը, հաջորդ մենամարտում հանդիպեցի ռումինացի մարզիկին, պարտվեցի եւ մնացի բրոնզը մեդալի նշարկում։ Այո, այո, շարունակենք։ Իհարկե, այնուհետեւ բազում մեդալներ եղել է, դրանից հետո եղել է ԱՊՀ երկրների 2021 թվի, որն ու ներկայացրեցի, դրանից հետո եղել է մրցաշարեր Հայաստանի հնգակի չեմպիոնատում դարձել անընդ մեջ, ու ամեն չեմպիոնությունից հետո պատրաստվել ենք, հավաքներ ենք գնացել, պատրաստվել ենք Եվրոպայի առաջնությանը, սակայն ցավոք սրտի չկարողացա 3 տարի անընդ մեջ չեմ կարողացել մեդալ գրավել Եվրոպայի հաղթակից։ Ու ոնց որ ասեմ, այս տարին իմ համար էր, ու ինչ մրցաշար եղել է միջազգային, կարողացել եմ մեդալ գրավել, թե լավ, թե վատ։ Առաջին մրցաշարը, որ եղել եմ Հայաստանի առաջնությունից հետո, եղել է այս մեդալը Ռումինիայի Արադ քաղաքում եղավ միջազգային մրցաշար, անունը կոչվում էր Դրակուլա Օփեն 2023 թվական։ Այդ մրցաշարում 3 մենամարտ անցկացրեցի հունգարացի, ռումինացի եւ ուկրաինացի մրցակիցների հետ, բոլորին կարողացա լիարժեք, բոլորի հանդեպ կարողացա լիարժեք հաղթանակ տոնել, ու 3 մենամարտով գրավեցի ոսկե մեդալը։ Շատ լավ։ Մինչ էս եղել է Հայաստանի առաջնությունը, վերջին Հայաստանի առաջնությունը 5-րդ 2023 թվականի, այդ ժամանակ արդեն դարձա 5-րդ անգամ անընդ մեջ Հայաստանի չեմպիոն, ու հնարավորություն ստացա իմ երկրի մեջ ներկայանալու Եվրոպայի առաջնությանը։ Այո, Եվրոպայի առաջնությունը եղավ մեր երկրում, անցանք շատ լավ հավաքներ Ծաղկաձորում, Օլիմպավանում, Ծաղկաձորում ֆիզիկական հավաքներ անցանք, Օլիմպավանում տեխնիկա-տակտիկական սխալների ուղման, հարվածների ճիշտ տեղ հասցնելու, տեխնիկական բաների վրա, սխալների վրա ուղեցինք, որպեսզի ոչ մի տեղ չթերանանք, ոչ մի տեղ բաց չթողենք ու կարենանք մեր երկրի մեջ մեզ լիովին դրսևորել, իհարկե։ Անշուշտ։ Ու
Փառկաստո կարողացա գրավել ոսկե մեդալը։ Այո։ Հուրիմ համա իմ կյանքի մեջ հաստատ չեմ մոռանա առաջի ոսկե մեդալը իմ երկրի մեջ։ Այո։ Ու հենց այդ մեկը, որ իմ երկրի մեջ է, հաստատ չեմ մոռանա, էլի։ Անշուշտ սա առավել տպավորվածն է։ Այո։ Դավիթ ջան, նաև դուք Եվրոպայի լավագույն մարզիկ եք համարվել, հա, այս ահա, խոսենք այդ մասին։ Երբ որ վերջացավ մրցումները, մրցավարները հավաքվում են, ներկայացնեմ էլ ինչի մասն է խոսքը, որ անկալելի լինի։ Իհարկե։ Երբ որ վերջանում է մրցաշարը, Եվրոպայի առաջնությունը կամ որևէ մրցաշար միջազգային, մրցավարները հավաքվում են, որոշում են, թե ով է լավագույնը այս մրցաշարի մեջ, բոլոր տղաների մեջից մի հոգի ու բոլոր աղջիկների։ Իսկ ինչպեսին է սկզբունքները, Դավիթ ջան, ինչ հաշվի առնելով են դա ընտրում։ Հաշվի առնում են ֆիզիկական կարողությունները, պատրաստվածությունը եւ ամենակարևոր տեխնիկական խելացի աշխատանքի այդ ամենի վրա են հիմնվում ու այդ հիմքով որոշում են, թե ով է լավագույնը։ Հրաշալի, հրաշալի։ Դրա դրա պատվին ստացա այս կարելի ասել հուշարձանը։ Այո։ Որը նույնպես շատ թանկ է, շատ թանկ է, որ ճանաչվեցի լավագույնը Եվրոպայի առաջնության հարթակում։ Եվրոպայի առաջնության ընթացքում էլի։ Մեր հեռուստադիտողների էկրանին այս ամենը հիմա դուք կարող եք տեսնել։ Անշուշտ սա մեզ համար եւ ոչ միայն ձեր հարազատների, ձեր բարեկամների, այլ մեր բոլորի, մեր հասարակության, սպորտասերների, անգամ այն մարդկանց, ովքեր անտարբեր են սպորտի նկատմամբ, միևնույն է, սա մեզ համար պարծանք է, հպարտություն է, որ 16 տարեկան հասակում պատանին կարողացել է այսպիսի նվաճումներով ներկայանալ եւ եւս մեկ անգամ բարձրացնել մեր դրոշը։ Գիտեք, Դավիթ, ես բազմիցս իմ ծրագրերում խոսում եմ, որ մենք պարտավոր ենք լինենք սպորտային, մենք պարտավոր ենք լինել պատրաստված, որովհետև մենք ապրում ենք մի այնպիսի տարածաշրջանում, որը մշտապես գտնվում է պատերազմում, եւ մեր պատանիները դա հասկանալով պիտի արդեն իսկ լինեն պատրաստված, որովհետև դարի գուցե կմահաճի, կասեմ թե ինչ, բոլորը կարծես կարճած են հեռախոսներից եւ սպորտը այդպիսին մղվում է երկրորդ պլան։ Եթե նույնիսկ չես դառնում չեմպիոն, իսկ բոլորը չէ որ պետք է դառնան չեմպիոն, իհարկե, ապա գոնե սպորտով զբաղվել, մարզվել, ֆիզիկական պատրաստվածություն պարտավոր են ունենալ անկախ սեռից եւ տարիքից։ Ֆիզիկական պատրաստվածություն բոլորը պետք է ունենան, որովհետև թեկուզ ոչ սպորտսմեն լինեն, դա իրենց ոնց որ առողջ ապրելակերպ է, իրենց միշտ հարմա պահում, միշտ ոչ թե սենց հոգնած, մի քիչ լավ չեն զգում, այլ միշտ իրենց առույգ են զգում, միշտ ձիք են ու թարմ են, էլի կարելի ասել։ Իհարկե։ Նաև դիսցիպլինան, այո։ Դիսցիպլինան շատ կարևոր է, հենց մեկը մեր սպորտաձևի ու բոլոր սպորտաձևերի մեջ։ Մեր հավաքականի մարզիչ Վազգեն Բադալյանը, նրան եմ նույնպես ողջունում։ Այո։ Նա այդ դիսցիպլինան տանում է դեպի ամենաառաջի նշակետը, որ պետքա պահպանվի, քանի որ ամենը սկսվում է դիսցիպլինայից։ Թե քնի ռեժիմը, սննդակարգը, այո, այն ամենը, ինչը որ հարկավոր է մարզիկին լավագույն արդյունքը ցույց տալու համար։ Մեր նույն նշեմ, որ հենց այդ ձեր ասած հեռախոսների համար մեր հեռախոսներն էլ են հավաքում, որպեսզի կարողանանք լավ քնել, լավ ախտանալ։ Խիստ ռեժիմ, շատ համաձայն եմ, շատ համաձայն։ Ու հենց այդ ռեժիմի հիման վրա էլ մենք կարողացանք ունենալ 1 ոսկի, 2 արծաթ, 9 բրոնզ։ Այսինքն աշխատասիրության, դիսցիպլինայի արդյունքում մենք ունենում ենք լավագույն արդյունքները, Դավիթ ջան։ Գիտեք ինչ, այ խոսեցինք մենք կարգ ու կանոնից, ես ուզում եմ նաև դուք որպեսի պատմեք ձեր դիտող արդեն այն պատանիներին, այն երեխաներին, ովքեր փորձում են, մտածում են զբաղվել սպորտով, թե ոչ, այ պատմեք ձեր ռեժիմը, օրը քանի ժամ եք մարզվում, շաբաթը քանի անգամ եք մարզվում, նմանատիպ ինֆորմացիա տանք մեր հեռուստադիտողին։ Իհարկե, շաբաթը ամեն օր, բացի կիրակի օրվանից, մարզվում եմ երեկոյան, քանի որ իմ պարապմունքի ժամերը երեկոյան է, բայց առավոտյան նաև վազք եմ անում կամ թեթև բան մարզանք, որպեսզի թարմ մնա մկանները, ձեր ասած դիսցիպլինայի մեջ լինեմ։ Այո։ Մկանները զարթնումա, երեկոյան ավելի հեշտ է լինում պարապմունքը մարզվելը, ահա։ Ահա։ Ես իմ տարիքային, թեկուզ ինձանից փոքր, թեկուզ ինձանից մեծ տղաներին, աղջիկներին խորհուրդ եմ տալիս, որպեսզի զբաղվեն իրենց ուզած, իրենց ցանկությամբ սպորտաձևով, այո։
Որպեսի առողջ լինեն, այդ է իմ ցանկությունը։ Իհարկե, եւ հեռու մնան վնասակար այդ ամենի ինչից։ Քանի որ բոլորս գիտենք հիմա առաջ եկել, ոնց որ ասում են, փաֆերը կամ ծխախոտերը կամ։ Միտեպ դուք շատ կարևոր հարց եք բարձրացնում, ես շնորհակալ եմ ձեզ դրա համար։ Այդ բումերը, բումբեստա, ինչ որ էներգետիկա, բայց ես հենց մեկը ես շատ հեռու եմ սպահում դրանից։ Ճիշտ է, գազով կամ բնական կարելի է խմել, բայց ոչ այդ, որովհետև դա հենց մեկը շատ վնասակար է օրգանիզմի համար։ Ու հենց այդ տարիքային հատվածը։ Քիմիական տարերը նաև պարունակում անշուշտ, իհարկե։ Իհարկե, Դավիթ, եկեք խոսենք նաև ձեր ապագա ծրագրերի մասին, ինչ սպասենք ապագայում։ Ապագայում պետք է սպասենք ավելի մեծ արդյունքների, քանի որ պատանի տարիքում եմ կարողացել այս արդյունքը գրավել, պետք է ավելի լավ մարզվենք, ավելի քրտնաջան արունթափենք, քրտինք թափենք, որպեսզի կարողանանք պահել չեմպիոնությունը։ Մատ լավ խոսք է, լսած կլինեք բոլորդել, ասում է, չեմպիոն դառնալը հեշտ է, չեմպիոնությունը պահելն է շատ դժվար։ Իհարկե, հրաշալի։ Հիմա պետք է ձգտենք այդ չեմպիոնությունը պահենք ու կրկնապատկենք։ Շատ լավ։ Ես վստահ եմ, վստահ եմ, որ ես ձեզ հետ դեռ երկար պիտի հանդիպեմ, որովհետև այն ուժը, այն համառությունը սպորտսմենին վայել համառությունը եւ այն կամքի դրսեւորումը, որ ձեզ մեջ եմ ես տեսնում, ես վստահ եմ, որ մենք դեռ շատ երկար պիտի խոսենք։ Կամեն հատկություններ բոլորիս մեջ կա, մանավանդ հայի մեջ։ Հայի ամենաուժեղ կամեն հատկությունները հայի մեջ է։ Ես առանձնացնում եմ բոլոր ազգերին, քանի որ շատ եմ առնչվել բոլոր ազգերի հետ, մենամարտերից թեկուզ այդ ամենը վերցնելով, թեկուզ իրանց նայելով կամ իրանց տենալով, դու հասկանում ես, որ քո կամքը, հայի կամքը ավելի մեծ է։ Ու բոլորս էլ պետք է այդ մի օր մեր մեջ բացահայտենք, որ մեր կամքը մեծ է ու ոնց որ հետ չկանգնենք այդ ինչ որ դժվարությունից, այլ կամքի շնորհիվ, հայի ոգու շնորհիվ կարողանանք այդ դժվարությունը հաղթահարել։ Դավիթ Հարգելյանից մենք բազմիցս ապացուցել ենք, որ հայը անկոտրում տեսակ է եւ մեր կամքը ամենաուժեղն է։ Ես կարծում եմ անգամ մեր թշնամիներն են դրանով վստահ։ Այո, մեր թշնամիներին նույնպես ցույց ենք տվել։ Մենք չպարտվող տեսակ ենք։ Իհարկե, բոլորս էլ տերում ենք, թե որտեղ, թե ծանրամարտում, թե ըմշամարտում, թե բրոնզկամարտում, որտեղ որ դուրս են գալիս հայերը, հայն ու թուրքը կամ հայն ու ադրբեջանցին, միշտ էլ հայը հաղթանակը։ Իդեպ եկեք մի փոքրիկ էլ անդրադարձ կատարենք այն թուրքի պահվածքին, որը հաճախ ենք մենք վերջերս նկատում, երբ մեր հայ մարզիկը փորձում է ձերքը սեղմել, երբ մեր հայ մարզիկը իրեն պահում է պատշաճ, մարզիկին վայել վարքով, թուրք հակառակորդը հրում է, ձերք չի տալիս, այսա բնորոշում, այսա խոսում է թուրքի պարտված տեսակի մասին, որ նրանք ի սկզբան է արդեն պարտված են։ Ներքուստ պարտված են, քանի որ ես ոչ թե նրանց կարամ մեղադրեմ այդ հարցում, այլ իրանց մարզիչներին, իրանց դաստիարակությունը, պետք է այդ ամենը ների, որպեսզի կարողանան հարգել դիմացին։ Դա ներքին կուլտուրա է, որը նրանք չունեն եւ չեն ունենում։ Իհարկե, քանի որ համարվում են եվրոպական երկիր, բայց եվրոպական երկիր համարվելով իրանք չունեն կուլտուրան, որ ունի հասարակ եվրոպական պացին կամ հայը, հայն էլ է եվրոպացի, բայց հայը ուրիշ է։ Ապրեք այս փոքրիկ ժամանակահատվածում, երբ շփվեցի ձեզ հետ, ես իսկապես մեծ հաճույք ստացա, որովհետև դուք մարզիկ եք, ուժեղ, դուք ինտելեկտուալ տղա եք, լավ դասերակություն ստացած հայ եք։ Ես եմ շնորհակալ ձեզ դրա համար եւ ուզում եմ նաեւ բացառության կարգով այսօր ողջունել Մարատ պապիկին, Դավիթի պապիկին եւ ասել, որ ես հպարտանում եմ ձեր թորով։ Իսկ մենք կհանդիպենք անպայման եւ հաղթանակներով, թերևս այսօր այսքանը կհանդիպենք։